Պարոն Հովհաննիսյան, մի խումբ պատգամավորներով որոշել եք զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություններ կատարել, դա չեք քննարկել լրագրողների հետ ու հատկապես անանուն լրատվամիջոցներին հղում տալը որոշել եք արգելել։ Ինչու աղբյուրներին, հա։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ նաև լրագրողական համայնքի ներկայացուցիչների հետաքրքրության համար այս նախագծի շուրջ, թեկուզ եւ այդ հետաքրքրությունները հիմնականում արտահայտվել են քննադատություններով։ Ես ուզում եմ մենք խոսակցություն ունենանք սրա մասին, որովհետև նախագիծը մեծ հաշվով մեր գնահատմամբ օգնելու է տարանջատելու բարեխիղճ լրագրողներին ու բարեխիղճ լրատվական գործունեություն իրականացնող կազմակերպություններին աղբյուրներից անհայտ իրավակազմակերպչական ձև, անհայտ ծագումնաբանություն ունեցող ինչ-որ ռեսուրսներից, որոնք այսօր ցավոք սրտի երբեմն ավելի հայտնի են, քան հենց բուն լրատվական գործունեություն ունեցող կազմակերպությունները, եւ ես ուզում եմ խոսքիս ամենասկզբում ասել, որ ես այս հարցում նաեւ ձեր աջակցության կարիքն ունեմ լրատվական դաշտը մաքրելու ոչ լրագրողական կազմակերպություններից, որոնք ցավոք սրտի մի շարք խնդիրներ են առաջացնում բարեխիղճ լրագրությամբ զբաղվող իմ գործընկերների ձեր համար։ Եվ ուզում եմ ամենասկզբից ֆիքսելու համար բուն խնդիրը։ Ինչ է տեղի ունենում այսօր Հայաստանում։ Կան լրագրողական գործունեությամբ զբաղվող կազմակերպություններ, որոնք նույնականացվում են, մարդիկ ճանաչում են նրանց, որոնք ունեն խմբագրակազմ, լրագրողներ, խմբագիրներ, օպերատորներ, առավոտից երեկո քրտնաջան աշխատանք են կատարում, որ երեկոյան հանրությանը ներկայացնեն հավաստի տեղեկություններ ներհայաստանյան եւ ոչ միայն իրողությունների մասին, եւ հանկարծ այդ ամբողջ աշխատանքին զուգահեռ հայտնվում են օրինակ Telegram-յան ալիքներ, օրինակ Facebook-յան էջեր, որոնք որևէ տիպի աշխատանք չկատարելով գեներացնում են տեղեկատվություն եւ հետո այդ տեղեկատվությունը հղում անելու միջոցով հայտնվում է իրական լրատվամիջոցների էջերում եւ այդպիսով իրական լրատվամիջոցները սկսում են փաստացի գովազդել աղբյուրների, որոնց ծագումնաբանության մասին մեզանից որևէ մեկը, ոչ միայն մեզանից, այլ ընդհանրապես որևէ մեկը տեղեկություն չունի։ Եվ գալով մեկ այլ օրինակի, որպեսզի խնդիրն ավելի պարզ լինի, ցանկացած մարդ մեզանից յուրաքանչյուրը երբ որ ընտրում է որևէ մի արտադրանք, իր համար միգուցե էական չի, թե այդ արտադրանքը կոնկրետ որ ընկերությունն է արտադրել, բայց միանշանակ մեր բոլորիս համար առաջնային կարևորություններից մեկն այն է, որ պարտադիր որևէ ընկերություն է դա արտադրած լինի, այսինքն նույնականացվի այդ արտադրողը, որ հետո խնդիրներ առաջանալու դեպքում հնարավոր լինի նաև պատասխանատվություն ենթարկել տվյալ ընկերությանը։ Եվ իրականության մեջ կան օրինակ մաքսանենգ ճանապարհներ, որոնց միջոցով օրինակ չպիտակավորված կամ որոշ չափանիշներին չհամապատասխանող ապրանքներ հայտնվում են շուկայում եւ այդպիսով վտանգում են ֆիզիկական առողջությունը եւ որոշ դեպքերում նաեւ ինչու՞ չէ ազգային անվտանգության ռիսկեր կարող են պարունակել։ Հիմա վերադառնալով տեղեկատվական դաշտ, գոյություն ունեն ճանապարհներ, աղբյուրներ, որոնք նույն մաքսանենգ ճանապարհների օրինակով կարելի է իրենց կոչել մաքսանենգ ճանապարհներ, որոնց միջոցով տեղեկատվական դաշտում, շուկայում տեղեկատվական հայտնվում են մեդիա արտադրանքներ, որոնց ծագումնաբանության եւ նպատակների մասին որևէ մեկը տեղեկություն չունի։ Եվ եթե մենք չենք գովազդում մաքսանենգությամբ զբաղվողներին, ապա ինչու ենք գովազդում մաքսանենգ ճանապարհով մեդիա արտադրանքը մեդիատիրույթ բերողներին։ Եվ հետևաբար, այս խնդիրը արձանագրելուց հետո գալիս ենք խնդրի լուծմանը։ Պետությունն ունի պարտավորություն բնականաբար փակել բոլոր մաքսանենգ ճանապարհները, որոնք իրենց մեջ ռիսկեր են պարունակում։ Հիմա հետևաբար կներեք հարցեք տալիս։ Մի րոպե, կներեք ավարտեմ, հիմա դրան կգամ։ Կներեք, հիմա կարգավորումներն եմ գալիս։ Մենք ֆիքսում ենք անանուն աղբյուրներ, որոնք հասկացությունը բացվում է հետևյալ կերպ։ Համացանցում գրանցված դոմեին հոստինգ ունեցող կայք կամ համացանցային կայքի օգտահաշիվ կամ համացանցային կայքի ալիք, որի տնօրինողի նույնականացման տվյալները թաքցված են ընթերցողից։ Եվ հաջորդիվ արձանագրում ենք, որ լրատվամիջոցները չեն կարող հղում կատարել նմանատիպ աղբյուրներին։ Բայց այստեղ շատ կարևոր է, որ մենք չենք արգելում վերարտադրել այս աղբյուրների տեղեկատվությունը։ Այսինքն ինչպես նախկինում, երբ որ օրինակ կհիշենք բոլորս, որ չկային Telegram-յան ալիքներ, չկային։ Եվ մենք մեր ստացած տեղեկատվությունները ամենատարբեր աղբյուրներից մատուցում էինք մեկը մեր
սպառողին տեղեկատվությունը, նաև այդ ռիսկերը հաշվի առնելով, մենք համարում ենք, որ դա սենսացիոն է, օրինակ եւ հրապարակում ենք գրում ենք, համացանցում տարածված տեղեկությունների համաձայն, ոնց որ հիմա էլ ենք անում։ Մեր առաջարկը սրա մասին է։ Մենք ասում ենք, եկեք չգովազդենք այնպիսի աղբյուրներին, որոնց ծագումնաբանության մասին որևէ մեկը տեղեկություն չունի։ Ավելի բարձ ասեք, էլի պարոն Հովհաննիսյան, այսինքն ստացվում է, օրինակ մեդիապորտին հողում չեք թույլատրելու անելու օրինակներով, բոլոր օրինակները բազմաթիվ նաև դա։ Բոլոր այն լրատվական գործունեություն իրականացնողները, բոլոր այն տեղեկատվություն տարածողները, որոնք չունեն նույնականացման տվյալներ, եւ օրենքով նաև ամրագրվում է կայքերի համար, թե ինչ նույնականացման տվյալներ պետք է հրապարակեն, բոլոր այդ աղբյուրների վրա հղում անել, այսինքն տեղադրել իր ակտիվ լինկը եւ օգտագործել այդ աղբյուրի անունը, այդպիսով գովազդելով այդ աղբյուրին, արգելվելու է այս կարգավորման լրատվամիջոցների համար։ Գաղտնի աղբյուրներին սա չի վերաբերվում։ Սա բացարձակապես դրա մասին չէ, բացարձակապես, նաև սա նրա մասին չէ, որևէ կերպ չի սահմանափակվում տեղեկատվություն տարածելու ազատությունը, այսինքն ցանկացած լրատվամիջոց կարող է այդ աղբյուրի տեղեկատվությունը վերցնել, կատարելով իր մասնագիտական պարտականությունը նաև ստուգել այլ աղբյուրներից այդ տեղեկատվության իսկությունը եւ այնուհետեւ իր անունից հրապարակել իր կայքում կամ այլ ռեսուրսում իր անունից, այսինքն հղում անելով արդեն օրինակ համացանցային տիրույթում տարածված տեղեկատվություն անունը չգրվի, չգովազդվի այնպիսի տեղեկատվության ասեմ ձեզ, հիմա ասեմ, սիրելի լրագրողներ, ինչպես արդեն խոսքումս էլ նշեցի, շատ դեպքերում հենց հիմա մի շարք իրական լրատվականների անուններ մեր հանրության համար ավելի քիչ հայտնի են, օրինակ, քան որոշ տելեգրամյան ալիքների անուններ։ Այսինքն ինչ է ստացվում, մենք ունենալով Սենսացիոն ինֆորմացիա։ Շատ բարի, հրապարակեք այդ սենսացիոն տեղեկատվությունները ձեր մոտ, որոնք էլի միգուցե չերկվեն մեր կողմից եւ դուք այս Facebook-ի դարում ոնց կարող եք սահմանափակել աղբյուրները, որոնք ինֆորմացիա են հաղորդում։ Եվ վերջապես, եթե դուք խնդիր ունեք դաշտը մաքրելու, այդ դեպքում սկսեք ձեր տեղեկատվական պոակից, այն ֆեյքերի պոակից, որը հազարումի պերսպեկտիվներ ունի եւ ինչ լրատվական, ինչ ինֆորմացիոն վերադառնանք նախագծին, ես բացարձակապես համաձայն չեմ ձեզ հետ, որպես հանրային կապերի տեղեկատվական պոակի նախկին փոխտնօրեն, ձեր ասած ինֆորմացիան 100%-անով կեղծ է եւ խնդրում եմ չտարածել կեղծ տեղեկատվություն։ Պերսպեկտիվի կամ այլ կասկածելի աղբյուրների ինչ որ չակերտավոր լրատվամիջոցներ չկա պոակի վերահսկողության տակ։ Չկան նման աղբյուրներ։ Երբ հասկացաք, որ այսպիսի անհրաժեշտություն կա, դուք խոսում եք ազգային անվտանգության խնդրի եւ այլ հարցերի մասին, ինչպես առաջացավ։ Շատ լավ, հիմա գանք ազգային անվտանգության խնդիրներին, որը հիմնավորումն է այս նախագծի։ Ինչ վնաս են այսպես Պատերազմի օրերին բազմաթիվ էին աղբյուրները, որոնք ղեկավարվում էին արտաքին ուժերի կողմից եւ ոչ Հայաստանում գտնվող մարդկանց կողմից եւ որոնց թե ստեղծման նպատակը, թե այն տեղեկատվության բովանդակությունը, որը որ տարածում էր, բազմաթիվ խնդիրներ են առաջացրել երկրում։ Պատերազմի ընթացքում ներողություն կթողնեք, պատասխանեմ ձեր գործընկերոջ հարցին։ Չէ, ներողություն, ձեր գործընկեր լրագրողը, կներեք, մի րոպե, դուք լրագրող եք, չէ՞։ Դուք ներողություն։ Ձեր մյուս հարգելի գործընկերներ, խնդրում թույլ տվեք, որպեսզի կարողանաք հարց տաք։ Մի բան արեք, որ ձեր հարցին ես պատասխանեմ։ Խնդրում եմ։ Մի ասեք, Պարոն Հովհաննիսյան, մի հատ հարց էլի։ Պարոն Հովհաննիսյան, տեսեք, այսինքն եթե X համ տելեգրամյան ալիքի տերը մեզ հայտնի չէ, նա չենք կարող նրա, այսպես ասած, մեր տեղեկություններով, հա, մեր աղբյուրների փոխանցված լուրերը վերատպենք, բայց օրինակ հայտնի կարող եք վերատպել իր կողմից հրապարակված տեղեկատվությունը ձեր անունից նշելով, որ մեր տեղեկությունների համաձայն կամ համացանցում տարածված տեղեկությունների համաձայն։ Ինչ հարց, օրինակ եթե չգիտեմ։ Դե եթե տեղեկությունը կեղծ է եւ դուք որպես լրատվամիջոց տարածում եք այդ տեղեկատվությունը, դա արդեն խնդիր է եւ մենք ասում ենք, որ լրագրողի մասնագիտական պարտականությունից ելնելով պետք է ստուգվի տեղեկատվությունը։ Եթե լրագրողը դուք համարեք, որ այդ տեղեկատվությունն այնքան սենսացիոն է, որ դուք պարտադիր դա պետք է հրապարակեք, դա ձեր իրավունքն է։
ով է աշխատանք կատարել, հարց եմ տալիս ես, ով։ Ինչ է կան այդ մեդիապորտը գովազ։ Տելեգրամեն ալիքը ով է։ Կարա՞ք ինձ Ներողություն, թողեք Լավ։ Էլի ուզում եմ գամ նախորդ լրատվասորին։ Դուք որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ, լրագրող եք, ունեք լրագրող գործընկերներ, ձեր խմբագրականում աշխատող, խմբագիր, պրոդյուսեր եւ այլ հաստիկներին աշխատող մարդիկ։ Եվ պատկերացնում ենք, որ ինչ-որ դուք ամբողջ օրը աշխատանք իրականացնում, գեներացնում եք տեղեկատվություն եւ մատուցում եք հանրությանը, եւ ձեր հետ զուգահեռաբար ինչ-որ մեկը, որ չգիտենք որտեղ է նստած, միգուցե մեր սահմանակից պետություններից որևէ մեկում, օրինակ սրճարանում միայնակ իր նոթբուքով նստած գեներացնում է մի տեղեկատվություն, հայկական լրատվական դաշտում լրատվամիջոցները տարածում են այդ տեղեկատվությունը, ոչ թե տեղեկատվությունը, կներեք, այլ աղբյուրները։ Որևէ խմբագիր ստեղծվել է ասել են մենք դժգույն, օրինակ մեզ որպես լրագրողներ այդ խնդիրը այս պահին ամենակիչն է հետաքրքրում։ Մեզ ավելի շատ հետաքրքրում է այս ֆեյքերի գրողը մենտեղ, որոնք իշխանական այսպես ֆեյքերի գրող։ Իշխանական ֆեյքերի գրող կոչվածը կեղծ թեզ է, որը դաշտ է նետվել նախկին իշխանության ներկայացուցիչների այսօր ճակերտավոր ընդդիմադիրների կողմից, որպեսզի հավասարության նշան դրվի այսօրվա իշխանության ներկայացուցիչների եւ նախկին իշխանության ներկայացուցիչների միջև։ Ես կրկնում եմ, որ այդ թեզը ամբողջությամբ կեղծ է եւ ես որպես ՊՕԱԿ-ի նախկին փոխտնօրեն պատասխանատու հայտարարում եմ, որ պետական ապարատում չկա որևէ ռեսուրս, որը ղեկավարվում է ինչ որ ֆեյքեր է ղեկավարում եւ այլն։ Չկա նման բան։ Շատ բաներ եք հայտարարում, բայց դա չի նշանակում։ Նախագծի վերաբերյալ խնդրում եմ։ Պարոն Հովհաննիսյան, դուք խնդրում եմ էլի, ասացիք, բայց չավարտեցիք։ Ո՞ց առաջացավ։ Դա չեք թողում ավարտել։ Ինչ են անում այդ ալիքները, որ դուք ուզում եք սուտ են տարածում, ինչ են անում, խնդրում եմ, բացատրեք, չեք հասնում, բան չի հասնում։ Այդ մի շարք տելեգրամյան ալիքներ, ոչ միայն տելեգրամյան, Facebook-յան կամ Telegram-ի տիրույթում պատերազմական օրինակ շրջանում տարածել են բազմաթիվ տեղեկատվություններ, որոնք երկրում անկայունություն ստեղծելու, վախի մթնոլորտ Ավելի հասկանալի։ Դե գրել են, որ ինչ-որ տարածքի վրա են կրակում օրինակ, ինչ-որ տեղից ինչ-որ մարդիկ են փախնում, այդ նման բազմաթիվ օրինակներ։ Երեխեք լիակավոր դեպի։ Մի հատ թողեք ձեր գործընկերոջ հարցին պատասխանեմ, էլի խնդրում։ Եվ նման աղբյուրների գովազդումը հայկական ռեսուրսների կողմից նպաստում է նրան, որ հանրությունը այդ աղբյուրներին սկսում է նույնականացնել լրագրողական գործունեություն ծավալողների հետ։ Այսինքն մեր նպատակն է, որպեսզի տելեգրամյան ալիքը, որը որ չունի խմբագրակազմ, չունի նույնականացման որևէ տվյալ, չգա հավասարվի լրատվամիջոցների մակարդակին, չլեգիտիմացվի որպես լրատվամիջոց հանրության համար, կներեք, եւ հետո թեկուզ եւ ինքը ի սկզբանե տարածում է բարի ինչ-որ լուրեր, եղանակի մասին միայն լուրեր, օրինակ, անմեղ լուրեր, որպեսզի հետո այնքան ինքը չուրի, որ սկսի արդեն անկայունության տանող լուրեր հրապարակել։ Դուք ուզում եք մի բան անել, որով նպաստելու եք ձեր պատկերացմամբ լրատվամիջոցների աշխատանքին ի նպաստ է։ Այո։ Հաշվի առնելու եք լրատվամիջոցների կարծիքը ձեր Ես նախագծի։ նախագիծը նոր է դրվել շրջանառության մեջ։ Մենք ունենք 1 ամիս ժամանակ առաջարկություններ ստանալու համար եւ ես հենց հիմա բոլորիդ առաջարկում եմ, ես բաց եմ, ցանկացած լրագրող, եթե կունենա առաջարկ, որը կվերաբերվի այս նախագծին, կամ կվերաբերվի լրատվական դաշտի առողջացմանը, զարգացմանը, վերաբերող որևէ դրույթի, ես բաց եմ ամենայն անկեղծությամբ եւ պատասխանատվությամբ հայտարարում։ Առաջարկեք, աշխատենք իրար, կարգավորումներ բերենք։ Որևէ խմբագիր էս խնդրով դիմել է։ Ոչ։ Նման դուք ինչու եք մտածում, որ նախագիծը չէ, նախագծով չեք պայքարում կեղծ լուրերի տարածման դեմ, այսինքն ստացվում է, որ թեկուզ հայտնի թերթը, հայտնի կայքը, հայտնի հեռուստաընկերությունը շարունակելու է իր կեղծ լուրը տարածել եւ ստացվում է դու բոլորս իմանալու ենք, որ օրինակ դա չգիտեմ Պողոս Պողոսյանը եւ դա մեզ ինչ է տալու, եթե անհայտ ու անհայտի բանն ասել, հա։ Կեղծ լուրերի դեմ իհարկե այս ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների դարում կեղծ լուրերի դեմ բավականին դժվար է պայքարել, բայց ես կարծում եմ, որ կեղծ լուրերի դեմ պայքարի գլխավոր առաջամարտիկը հենց դուք եք հենց լրագրողները տեք, որ չվերցնեն լրագրողները անհայտ ծագումնաբանության աղբյուրներից տեղեկատվություն չիմանալով դրա իսկության մասին ուղակի գրեն, այս ինչ բանն արեց, կետ եսիմ ինչ, այ դա որ չլինի, դրա համար մենք ասում ենք,
եկեք ժողովուրդ ջան, մի գովազդեք այդ աղբյուրները, որտեղ վաղը չէ մյուսօր այդ աղբյուրները կարող անեն տեղեկատվություն հրապարակեն անկայունություն ստեղծող, ազգային անվտանգությանը վտանգող, որի հետևից էլ չկարողանան գնալ։ Նաև պարոն Փաշինյանի ընտանիքի մասին անձնական ինֆորմացիաներ հրապարակումը, որը լինում է Telegram-յան այդ ալիքով բոլորիս հայտի։ Դա անհանգստացնում է իշխանություններին, կներեք, ես էլի եմ ասում, դուք կարող եք վերցնել այդտեղ հրապարակված տեղեկատվությունը ցանկացած տեսքի արտադրանք, վիդեո արտադրանք, տեսաձայն արտադրանք, ամեն ձևի եւ հրապարակել ձեզ մոտ։ Նշանակում որ դուք պարզապես այնպես եք անում, որ Ում եք գողանում։ Հետաքրքիր հարց եք, մի րոպե կներեք, էլ հետաքրքիր հարց եք տալիս։ Ասում եք կարող ենք վերցնել եւ օրինակ ես իմ լրատվամիջոցի անունով, եթե օրինակ ես վերցնեմ, չգիտեմ, ինչ որ Telegram-յան ալիքի, հա, պատասխանատվության հարց է ստեղ առաջանում։ Հրապարակեմ իմ լրատվամիջոցի անունից, ստացվում է որ ես խախտում եմ, հա, նրա հեղինակական։ Ում է հեղինակային իրավունքը։ Չգիտեմ։ Հենց այն դա։ Չէ, ում հեղինակային, այսինքն գոյություն չունեցող մարդու հեղինակային իրավունքը ո՞ս կարելի է խախտել, ուզում հասկանամ ես ուղղակի, էլի։ Telegram-յան ալիքի հեղինակային իրավունքը ո՞րն է։ Կա տենց բան։ Բայց դուք չեք կարծում, որ ամեն դեպքում վիրավորում եք։ Շատ այսպես հետաքրքրում է, որ դուք որպես լրագրող նաև հարցնում եք, որ Միջուսուզի Բադոյանին թույլ չեն տալիս մոտ գործողներ, ինչու են օրինակ Լիաննա Սարգսյանի վերաբերյալ։ Բայց դա իմ նախագծի հետ ի՞նչ կապ ունի։ Ես եք ասած մեր համար եք արել։ Իհարկե ձեր համար եմ արել։ Ձեր համար էլի ուրիշ բաներ է նախատեսված որ պետք է անենք, դուք սպասեք։ Չէ։ Չէ, չեմ պատասխանում։ Այսպես եթե վերցնում է լրատվամիջոցը, օրինակ Մեդիապորտին ուղում անելուց, դա պատասխանատվության բանը փոխանցվում է այդ ալիքին, որը հնարավոր է չի բացահայտել։ Այսպես դուք չեք թիրախավորում լրատվամիջոցն, այսինքն պատասխանատու, այստեղ ամեն մեկը ինֆորմացիա հնարավոր է դատի դա այդ լրատվամիջոցը։ Օրինակ ձեր լրատվամիջոցը կամ միգուցե նաև ձեր բազմաթիվ են այդ լրատվամիջոցները, որոնք արդեն իսկ առանց այս կարգավորման, այս ինչ որ ես նոր ասեցի, չեն անում դա։ Չեն անում։ Եվ կոնկրետ քանակի ոչ, որովհետև չէ, ներողություն, դուք անընդհատ Ես հարց եմ տալիս, դուք կներեք, չասեմ ով եք լրատվամիջոցի Ես ձեր հարցերին չեմ պատասխանում, դուք կոնստրուկտիվ չեք, ներողություն։ Հարցեր ունեք, սիրելի լրագրողներ։ Երբ որ լինի օրինակ դատական վեճ, երբ որ կա խնդիր նաև Պատասխանատվության, այո։ պատասխանատվության հետ կապված։ Այդ դեպքում դուք ասել եք, քանի որ սա Telegram-յան ալիք է եւ այլն, Այդ դեպքում ընկնելու է տարածողի տվյալ դեպքում լրատվամիջոցի վրա, անկախ նայած ինքը հողում տվել է, թե հողում չի տվել, բայց օգտագործել է տեղեկատվությունը։ Տեղեկատվության զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքական չկա, ձեզ ուղղված ական չկա, սիրելիներս։ Ականներ կան միայն անանուն աղբյուրների համար։ Անանուն աղբյուրները նրանք են, որոնց նույնականացման տվյալները չկան։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով, եթե լրատվամիջոցները խախտեն այս կարգավորումը, առաջին խախտման համար նախատեսվում է նվազագույն աշխատավարձի 500 պատիկի չափով տուգանք, կրկնելու դեպքում նվազագույն աշխատավարձի 1000 պատիկի չափով տուգանք։ Բայց ես ուզում եմ նաև Հա, դուք ունեք տեղեկատվության աղբյուրների պաշտպանության մասին օրենք, մենք բոլորս ունենք։ Հոդված 5-ը ԶԼ օրենքի հստակ արձանագրում է, որ դուք կարաք պահպանեք ձեր տեղեկատվության աղբյուրի անանունությունը եւ մյուս հոդվածով էլ հստակ արձանագրում է, որ որևէ սահմանափակում չի կարող լինել լրագրողների համար տեղեկատվության տարածման։ Այս նախագիծը ոչ սահմանափակում է ձեր տեղեկատվություն տարածելու իրավունքը եւ ոչ էլ կապվում է ձեր տեղեկատվության պաշտպանության։ Մի հատ հարց տամ, էլի։ Եթե մենք գրում ենք ըստ Մեդիապորտի, չի կարելի, բայց եթե գրում ենք ըստ օթում կախված տեղեկատվությունների, կարելի է։ Նորից ասեմ իմաստը, որովհետև երբ որ դուք տալիս եք որևէ անանուն աղբյուրի անուն, դրանով դուք այդ անանուն աղբյուրին բերում եք հավասարեցնում եք ձեզ որպես լրագրողների եւ լրատվամիջոցների լեգիտիմացնելով այդ աղբյուրներին որպես լրատվական գործունեություն իրականացնող եւ հանրությանը այլևս չի հետաքրքրում դուք ինչ իրավակազմակերպչական ձև ունեք անուններով չէ չենք կարող որովհետեւ այսօր մեկն է վաղը մյուսն է այսօր Ադրբեջանից կբացվի որևէ Telegram-յան ալիք վաղը Թուրքիայից կբացվի որևէ հասկանում եք
Դե ԱԱՑ-ն ինչի համար է, կարծում եմ դա օրենքում սա գրած է Չէ, բայց ԱԱՑ-ը չպետք է բացահայտի ազգային անվտանգությանը սպառնացող։ Պետք է բացահայտի, իհարկե պետք է բացահայտի եւ մենք էլ այս օրենքով մենք բոլորս իրար հետ, դուք եւ ես իրար հետ պետք է օգնենք մեր ԱԱՑ-ին, որ ինքը ավելի հեշտ բացահայտի, դուք չտարածեք, դուք ի նկատի ունեմ լրագրողները կներեք մեզ ձեր վրա եմ օրինակը բերում, չտարածեք մի անանուն աղբյուրի դրան լեգիտիմացնելով, որ հետո ԱԱՑ-ի համար ավելի դժվար լինի գտնել այդ աղբյուրներին։ Խնդիրը սրա մեջ է։ Մի հատ ճշտող հարց, պարոն Հովհաննիսյան, այս դրույթը սկզբունքային կետ է, այսինքն փոփոխման հնարավոր է ենթարկվի, թե այս մեկը օրինակ դուք որոշել եք, որ հենց այսպես պետք է ընդունեք։ Անձնապես ես շատ համառ պայքար եմ մղելու, որ այս կետը օրենքի ուժ ստանա։ Բայց ելի եմ ուզում կրկնեմ, որ մեկ ամիս առաջարկությունների համար ժամանակ ունենք թե հասարակական սեկտորին լսելու, թե ձեզ բոլորիդ լսելու եւ ես էլ բաց եւ ազատ եմ ցանկացած գաղափար, որ ունենաք, անգամ եթե կապված չի սրա հետ, եկեք նստեք քննարկենք եւ փոխենք ԶԼ օրենքը համապատասխանեցնելով 2003 թվականին գրված ԶԼ օրենքը 2021 թվականին վերջի վերջո։ Պարոն Հովհաննիսյան։ Այո։ Չեմ հիշում հիմա, բայց նախադեպերով չեմ առաջնորդվում, որովհետև ես կարծում եմ, որ հայկական իրականությունը էապես տարբերվում է, օրինակ եվրոպական մի շարք մոդելների իրականությունից, եւ մենք պետք է ելնենք հայկական իրողություններից։ Պարոն Հովհաննիսյան, տեխնիկական հարց։ Մեդիապորտը վիդեո է դնում այս օրենքի ընդունումից հետո, ժամանակից մի քիչ առաջացնենք, պատկերացնենք այսպիսի իրավիճակ։ Եւ քանի որ օրենքը արգելում է իրենց հղում տալ, իրենք վիդեոն մեծ տառերով հա իրենց բանն են դնում, լոգոն են դնում։ Այդ դեպքում, եթե լրատվամիջոցը լոգոյով վիդեոն տեղադրում է, բայց հղում չի անում, ինչ որ պատիժ կամ Ես կարծում եմ, որ լրատվամիջոցը տեխնիկական բոլոր հնարավորություններն ունի այդ լոգոն փակելու համար, բայց այս օրենքը օրինակ հիմա դուք ինձ տեխնիկական հարց տվեցիք, որը որ կարծում եմ չի նախատեսում, բայց շնորհակալ եմ մտքի համար, մենք կլրացնենք այս նախագիծը։ Լրատվամիջոցին եւ լրագրողին, որը կհամարձակվի իմ լոգոն, իմ հեղինակային վիդեոյի լոգոն փակել եւ դա վերահրատարակել։ Այո, շատ ճիշտ կանեք։ Շատ ճիշտ եք ասում։ Ճիշտ եք ասում։ Դուք, որտեվ դուք լրագրող եք։ Դուք հիմա եկել եք, չեմ հասկանում, անանուն աղբյուրների հեղինակային իրավունքներն եք պաշտպանում։ Դա այդ մարդը Ո՞վ է այդ մարդը։ Բերեք այդ մարդուն։ Օրենքի նախագիծ բերեք։ Մի րոպե, փագեք այդ մարդու լոգոն, թող այդ մարդը գա իր հեղինակային իրավունքները պաշտպանելու, շատ ավելի լավ կտեսնենք ով է այդ մարդը վերջի վերջո։ Ինչի մասին է խոսքը։ Դե դա էլ արդեն ես ասեցի, հիմա լուծում չկա, ձեր միտքը իմ մոտ մնաց, ես կլրացնեմ այս նախագիծը այս մեկ ամսվա ընթացքում։ Հա, ձեզ էլ կներառեմ որպես համահեղինակ։ Օրինակ դուք ասում եք, որ անանունը պետք է չլինի, օրինակ իմ մոտ եւ այդ օրինակի համար այսպես մեդիապորտի անունն եմ դա տալիս։ Հա, էլի անընդհատ ինչ որ անուն ենք տալիս, բայց խնդիրը ինչ որ անվան հետ չի, բոլորի մասին է խոսքը։ Հիմա իմ մոտ վստահություն չի ներշնչում եւ օրինակ այդ X-ը Telegram-յան ալիքի, հա, տեղեկությունը եւ նաեւ ազգային ժողովի ամբիոնից վարչապետի արտահայտած ըստ օդում կախված լուրերի բանը։ Սրա դեմ Դե ես կարծում եմ, որ չէ, մի րոպե, այսինքն վստահություն չի, այսինքն ձեզ վստահություն չի ներշնչում, բնական է որ վստահություն չի ներշնչում, օրինակ, որովհետեւ Telegram-յան ալիքը, որը որ նույնականացված չի։ Եվ վստահություն չի ներշնչում այն, որ Telegram-յան ալիքը գրում է ըստ օդում կախված լուրերի այսինչ, եւ վստահություն չի ներշնչում, երբ որ Հայաստանի վարչապետը ազգային ժողովի ամբիոնից ասում է ըստ օդում կախված լուրերի այսինչ առհասարակ կապ չունի ով է այդ միտքը արտահայտում, երբ որ հաստատված չի տեղեկատվությունը, ամեն դեպքում այդ տեղեկատվության նկատմամբ չի կարա վստահություն լինի։ Եթե դա օդից կախված է, այսինքն հələ հարց է, չէ՞, այսինքն մենք բառացի ասում ենք օդից կախված, դա դեռ պետքա հաստատվի եւ կապ չունի դա ով է ասում։ Սա հիմա ես որ բաց թողեմ, կլինի ներքև օդից կախված ո՞նց է։ Դուք եք օդից կախված տերմինոլոգիան օգտագործում, ինձ եք եկել հարցնում։ Չէ, օրինակ եք բերում կոնկրետ, մենք բոլորս հասկանում ենք ինչա նշանակում օդից կախված, դուք ասում եք հեռախոսը օդից կախված չի կարելի, լիքը ուրիշ բաներ էլ օդից կախված չի կարելի։ Հովհաննիսյան, բայց վտանգ չեք տեսնում։ Քվեարկության ենք մենք։ Շնորհակալ եմ բոլոր հարցերի համար։ Ես այս բոլոր օրերին համայնքի հետ քննարկումներ նախատեսում եք։ Իհարկե, ես ասեցի արդեն, բացեմ բոլոր առաջարկությունները ցանկացած ձևաչափով։ Կհավաքվենք, միգուցե մի սենյակում նստենք քննարկենք, իմ դռները բաց են բոլորիդ առաջ։
իմ դռները բաց են, ցանկացած առաջարկ պատրաստ եմ ընդունել, որը ուղղված է լրատվամիջոցների լրատվական համայնքի առողջացմանը։ Շնորհակալ եմ։ Ես կնախաձեռնեմ։ Կարող եք դուք էլ նախաձեռնեք։ Գործընկերային հարաբերություններ, ժողովուրդ ջան, անպայման չի սպասեք, որ ես նախաձեռնեմ։ Կզգաք, ուշացնում եմ նախաձեռնությունը։ Եկեք դուրս ստեցեք, ասեք նախաձեռնի, Արտուր ջան։ Համահեղինակներ էլ կան, այո, ես հեղինակներից մեկն եմ։ Շնորհակալություն։